Kuder yaktanlar olarak Romeo Oker İnze Varmanı'nın yönlerinden iki yaz Baykal'ın nefret edildiğiz. Araç yaratayım. Yaçanı genk ve Andreas Kudasyan'ı dur sevgili Hazretuviz. Yerine Mahdumenk Ampulçagan Abakin'i Մարտունենք Անդրեաս Կուգասյանին, ամբողջական Աբակինոն եւ բարի վերաթարց քաղաքացիական եւ քաղաքական կյանք։ Ես ես այս վայրից 15 օր հացաթուն իրացնելով ապրելով իմ ընտանիքը իմ հայրենակիցներին դանչելով նաև հասկանում եմ հացաթուլի սովի անօթության քաղաքացիական պայքարի անհրաժեշտությունը եւ ողջունում եմ Անդրեասին եւ բոլոր մնացած մեր համատեղնացուների մրցակիցների պայքարը Այսօր ակնհայտ է Հայաստանի Հանրապետության և ողջ հայ ժողովրդին, որ հայ ժողովուրդը 80-20 դիմաց 3 դնել է, նշել է և իրացնելու է մեր ազգային քաղաքացիական հաղթանակը. Եվ ոչ ոք, ինչպես ասել եմ, մեր ձերքից, մեր խրջից, մեր ձայնից, մեր սահմանադրական իրավունքից չի վերցնելու այդ հաղթանակը։ Դա պատկանում է ոչ թե Ռաֆին կամ Սերժին կամ մնացածին, այլ պատկանում է համայն հայության, մեր բոլոր քաղաքացիներին։ Եվ թող ոչ մեկը Ինչ է լինի նրա անունը, կամ պաշտոնը, կամ հանգամանքը, նախկինք դներգա, հանդգնի խլել այդ իրավունքը մեր ժողովրդից, չհանդգնեն։ Ես երեկ գիշեր, գրեթե կես գիշերին գոչ արեցի, մեր հիմնական մրցակցին, բարոն Սարգսյանին, մեր գործող նախագահին, ով մեծ ավանդ ունի Արցախյան ազատամարտում, բետակ, մի ռոպե, լսում եք, ովքեր մեծ ավանդ ունի պետական շինարարության մեջ, դուք կարող եք ընդդիմադիր լինել իմ նման, բայց պիտի հարկենք թե Դերբեդրոսյանին, թե Քոչարյանին,
Tesarkşa, amemek ir sıkhalı unu yev, ink amemek ir badaskanı bidida. Amemek ir badaskanı bidida. Բայց դա չի նշանակում, որ մենք չունենք այդ ինքնավստահությունը, քաղաքացիականությունը, սահմանադրական իրավունքը նաև գնահատելու։ Ես գոչ արեցի երեկ, որ ինքը դառնա առաջին նախագահ 20 տարվա ընթացքում, ով ունի այնքան ներուժ իրավունք, ողնաշար բարոյականություն ընդունելու ժողովրդի հաղթանակը։ Ցավոք սրտի, մինչև հիմա նա չկարողացավ դա անել։ Ուշ չէ։ Ուշ չէ։ Վաղը, վաղը, ժամը 5-ին, ժամը 17-ին մենք միասին այստեղ հանդիպում ենք համազգային հանրահավաքի։ Եվ մինչ այդ ես առաջարկում եմ բարոն Սարգսյանին հրապարակային հանդիպումի թե մասնավոր ինձ հետ հանդիպել և միասին կազմակերպել իշխանության փոխանցումը Հայաստանի ժողովրդին։ Մենք վաղը այստեղ հանդիպում ենք հանրահավաքի ժամը 17-ին, ժամը 5-ին, և մինչ այդ ես կողջունեի, որքան ունենք գնահատանք, թե քննադատություն, ԱՄՆ-ի իր գարձիկը, ինչ է լինի մեր քաղաքացիական դեսագետը, թող լինի բազմապիսի, ես ուզում եմ սեղմել Սերժ Սարգսյանի ձեռքը, և վաղը, մինչև ժամը 5-ը, ընդունել իր շնորհավորանքը Հայաստանի ժողովրդի հաղթանակի առնչությամբ։ Թակավոր չկա։ Թակավոր չկա։ Սահմանադրությունը, օրենքը, իրավունքը, մեր երեխաների ապագա, մեր ազգային շահը, մեր պետության ինքնիշխանությունն է թակավորը։ Ռաֆուց թակավոր չսպասեք։ Ես ձեր թակավորը երբեք չեմ լինելու, երբեք ու երբեք։ 5 տարի Արմենուհու, Կարինի, Դարոնի, Վանի, Շուշի և Արմեն Ռիչարդի և մեր բոլոր գործընկերների հետ ժառանգություն լինեն, դաշնակցություն, հակ, բարգավաճ, անգամ նորմալ հանրապետականներ, թե անգուսակցական մեծամասնություն, 5 տարի մենք ծառայելու ենք միմիայն Հայաստանի ժողովրդին և Հայաստանի քաղաքացին։ Մինչև վաղը ժամը 5-ը, ով ունի խոստովանանք, թո խոստովանի։ Դա նախագահը, ազգային ժողովի նախագահը թե պատգամավոր, վարչապետ թե նախարար, դատավոր, մարզպետ, քաղաքապետ, գյուղապետ, հրամանատար, ով մինչև վաղը ժամը 5-ին, խոստովանի, իր սխալը Հայաստանի սահմանադրության օրենքի և հայ ժողովրդի նկատմամբ, ինքը ոչ թե իմ, այլ ժողովրդի անունից ներում կստանա, իսկ եթե ոչ, պատասխան կտա մինչև վաղը ժամը 5-ը։ Ժողովուրդը հաղթել է, և բոլորը գիտեն, աշխարը գիտի, Հայաստանի քաղաքացին արդեն հասկացել է, ժայթքել է, ասել է, որ սա մեր հայրենիքն է, սա մեր երկիրն է, սա Ռաֆի և Սերժի ժառանգության և հանրապետականի պայքարը չէ։ Եվ ավելին կարող եմ ասել, այսօր չեմ քննադատելու որևէ մեկին, ողջունելու եմ բոլորին, բոլոր մրցակիցներին, բոլոր գուսակցություններին, մասնակցող թե չմասնակցող, այսօրվա հաղթանակը ապահովող Հայաստանի շարքային քաղաքացիները
ոչ միայն ժառանգությունից էին, ժառանգությունից եւս գային դավաճաններ, եւ իրենք պիտի պատասխանան, գային հագից, եւ դաշնակցությունից, եւ բարգավաճից, եւ անգամ հանրապետականից, ամեն մեկը պատասխան է տալու, վաղը, ժամը 5-ին, բոլորս միասին, մեր օրենքի տակ, մեր ազատության, մեր ժողովրդավարության, մեր ազգային իղծերի այս հրապարակում, այլևս ոչ մի հացաթուղ, ոչ մի ցավ, դանչանք, վաղը ժամը 5-ին, ես ուզում եմ գալ այս դրանք և ձեզ զեկուցել, որ ես հանդիպել եմ պարոն Սարգսյանի հետ, և ինքը ունեցել է այդ ազգային ողնաշարը, այդ ճիղը, այդ ուժը, այդ տղամարդկությունը, այդ նախագահականությունը, ասելու համար, որ հայ ժողովուրդը հաղթել է, և ես շնորհավորում եմ Հայաստանի ժողովրդին. Ես դանդում եմ առանց նախապայմանների, ես ասում եմ անգամ, որ իր բախվածքով, իր բոլոր սխալներով հանդերց, ինքը շատ ավելի բարձր է, քան ուրիշ մարդիկ, ովքեր վախկոտ ձևով գրասենյակներում, բադերի տակ, գենացներ են խմում, վախենում են պայքարից, և ես գիտեմ գնահատել, ես գիտեմ քննադատել, և գիտեմ նաև, որ այսօր փետրվարի 19-ին ազատության հրապարակում հայ մարդը, Հայաստանի քաղաքացին հաղթել է, ես ձեզ շնորհավորում եմ, ես ձեզ շնորհավորում եմ, ես խոստացա երեկ պատասխանել լրակրողների հարցերին, սա մամուլի ասուլիս է, սա հանրահավաք չէ, վաղը ժամը 5-ին է մեր հանրահավաքը, քաղաքապետարանը մեր հայրը իգիտություն ընդունել է, ժամը 5-ին այսօր վաղը կհանդիպենք, բայց եթե լրակրողները հարց ունեն, սիրով կպատասխանեմ. Եվ հավելում կարծում եք, որ կեղծվել են ընտրությունները։ Այո, կեղծվել։ Այո, իմ ընտրական տեղամասում 400 բյուլետեն են մտցրել։ Հայաստանի քաղաքացիները, այո, առարգայական պրոֆեսիոնալ լրակրողները, ինձ գնահատող կամ քննադատող խմբակիրները, հասարակական կազմակերպություն, քաղաքական ուժ կապ չունի, բոլորը գիտեն, որ այն ինչ որ հրապարակվել է նախնական դվյալ որպես կենտրոնական ընդրական հանրության ժողովի կողմից, դա սուտ թվապանություն է, և որ Հայաստանի ժողովուրդը 20 տարվա ընթացքում առաջի անգամ հաղթել է այս ընտրություններում, ոչ թե ես եմ համարում, բոլորը գիտեն, պարոն Սարգսյանը գիտի, որ սրանք գեղձված, անազատ, անարդար ընտրություն են, և ժողովուրդը հաղթել է վերջապես միասին. Միգուցե Սեր Սարգսյանին անվանեք կազմակերպված ավազական խմբի ղեկավար և ոչ թե արժանավոր նախագահ։ Անպայման, Ձեր դուք ձեր մեր սահմանադրության ներքո ձեր տեսակետի իրավունք ունեք և հարկում եմ ձեր իրավունքը, բայց ես ինքս իմ հետաքրքրով իմ բնավորությամբ 800 ձայն հավաքել է Ռաֆին, իմ չեմ խանգարում, ես ուզում եմ ասեմ, Ռաֆինը 800 ձայն հավաքել, 400 բյուլետեն, իմ աչքի դեմը քցել են, այսինքն ես չեմ, բայց համել եմ, համել եմ, Դուք ասեցիք ընդունում եք արդյունքները, դուք ասեցիք ժողովուրդը չի համարում, իսկ դուք ո՞նց եք համարում։ Ես ժողովրդի մի մասնիկն եմ, և ես ասում եմ, որ այն ընտրությունները, որոնք կայացել են երեկ փետրվար 18-ին, չեն
արդացոլում հայ ժողովրդի եւ հայաստանի քաղաքացիների կամքը։ Մենք ներկայացրել ենք ձեզ մեր դեսած միայն, դուք ասեք ձեր դեսածը որն է, մեր դեսած խախտումները, համադարած խախտումները, փող է, ցուցակ է, հավաքակրում է, վարչության ռեսուրսի իրականացում, գրիչ, զինվորներ, ամոթ,